Ողջույն սիրելի հետևորդներ։ Այսօր պատրաստելու ենք շատ հեշտ, մաչելի կեքսեր, որի համար մեզ անհրաժեշտ է 100 մլ բուսայուղ, 200 գրամ մածուն, 200 գրամ շաքարավազ, 3 հաւկիթ, 1 թեյ գդալ վանիլին, 1 թեյ գդալ սոդա, այստեղ վերցրել եմ շոկոլադե գնդիկներ, դուք կարող եք նաև օգտագործել չամիչ և 280 գրամ ալյուր։ Եվ այսպես սկսենք պատրաստել կեքսը։ Եվ այսպես կոտրեցինք հաւկիթները, հիմա հաւկիթի վրա կլցնենք շաքարավազը և լավ կհարենք։ Հիմա լավ կհարենք, հետո քիչ-քիչ կավելացնենք մնացած բաղադրիչները։ Ահա այսպես։ Հիմա կավելացնեմ վանիլինը, մածունը և բուսայուղը։ Մածունի հետ նաև կավելացնենք։ Հիմա մածունի վրա կլցնենք սոդան, խառնենք և կավելացնենք արդեն ձվին։ Կրկին կհարենք և կավելացնենք բուսայուղը։ Ահա և վերջ, այլևս մեզ հարկավոր չէ հարիչը։ Հիմա կավելացնենք արդեն բուսայուղը։ Մի փոքր պահում եմ, ալյուր ավելացնելուց հետո եմ ավելացնելու։ Հիմա կաշխատենք արդեն ձեռքի հարիչով։ Լավ կհարենք և արդեն կավելացնենք ալյուրը։ Ամբողջը չենք լցնի, կես-կես կլցնենք, որպեսզի լավ կարողանանք խառնել։ Պետք է ստանանք թթվասերի պես զանգված։ Մնացած ալյուրն էլ ավելացրեցի։ Հիմա սա էլ լավ կհարեմ և արդեն կավելացնենք շոկոլադ։ Կամ, եթե կցանկանաք, կարող եք ավելացնել, ինչպես ասացի, չամիչ։ Ահա, ես հիմա ավելացնում եմ նաև մնացած բուսայուղը և արդեն լավ կհարենք սա։ Ահա և վերջ, սիրելիներս, լավ հարեցի։ Հիմա արդեն ավելացնեմ շոկոլադը։ Եվ կրկին կհարենք ու արդեն կլցնենք ֆորմաների մեջ կեքսի և կթխենք 180 աստիճան ջերմաստիճան ջեռոցում։ Ահա և վերջ։ Սա էլ մեր կեքսի խմորը։ Շատ հեշտ և մաչելի։ Ահա և վերջ, սիրելիներս, լցրեցի ֆորմաների մեջ, հիմա կտեղափոխեմ արդեն ջեռոց։ Ահա և վերջ, սիրելիներս, կարող եք դուք էլ պատրաստել և ուրախացնել ձեր փոքրիկներին։